Ինչպես արդեն նշվեց, սնունդը չափազանց մեծ նշանակություն ունի ընդհանուր առողջության եւ սեռական առողջության պահպանման հարցում, եւ սննդային չարաշահումները շատ հաճախ իհարկե առաջացնում են սեռական խանգարումներ։ Ինչ պետք է անել նման դեպքերում։ Իհարկե կարգավորել սննդակարգը, նշանակել ճիշտ գրագետ սննդակարգ, բացառել վնասակար սնունդը եւ դրանից զատ նաեւ նշանակել համապատասխան դեղամիջոցներ սեռական ֆունկցիան բարելավելու համար։ Այդ հարցում մեզ օգնության կարող է հասնել մեր հաղորդման գործընկեր Հայսամ ընկերությունը իր Տադաֆոր դեղամիջոցով։ Տադաֆոր դեղամիջոցը նախատեսված է պոտենցիայի խանգարման բուժման համար եւ ունի երկու դոզավորում՝ 5 եւ 20։ 5-ը նախատեսված է ամենօրյա օգտագործման համար, իսկ 20-ը պլանավորված սեռական հարաբերության համար։ Դեղամիջոցը ունի բարձր արդյունավետություն եւ պացիենտները արդեն նշում են տարբերությունը բուժման հենց իսկ սկզբնական ժամանակահատվածում։ Դեղամիջոցը ունի նաեւ ժամային արտահայտված ազդեցություն, այն ազդում է մոտավորապես 36 ժամ։ Այսինքն դեղամիջոցը ընդունելուց հետո տղամարդը կարող է կրկնակի հարաբերություններ ունենալ նույնիսկ 36 ժամվա ընթացքում։ Ուշադրություն, դեղամիջոցը ունի նաև հակացուցումներ, որոնց մասին անպայման պետք է բուժող բժիշկը տեղեկացնի պացիենտին։